Կոնսեք, լավ մեսի։ Արթուր Գինոսյանը Երևանի պետական բժշկական համալսարանի կլինիկական օրդինատոր է, ապագա վիրաբույժ։ Ակտիվեք։ Քայլնակ։ Մանկուց երազում էր փրկարար դառնալ, սակայն դպրոցում կենսաբանություն եւ քիմիա առարկաների հանդեպ սերը նրա առջև բացեց կյանքեր փրկելու մեկ այլ աշխարհ՝ բժշկություն։ Ահա որ դժվար էր ճիշտ ասած բժշկական համալսարանում սովորելը, թե ֆիզիկապես էս հոգնում, թե ծավալն է շատ եւ թե պատասխանատվությունն է մեծ, բայց հաղթահարեցի։ Ու մինչեւ այսօր հաղթահարում եմ։ Երիտասարդ տղան երկրորդ կուրսից զորակոչվում է հայկական բանակ։ Կարոտով է հիշում ծառայության տարիները, կրթվում էին հրետանային վարժանքներ անցկացնում, մասնակցում ճամբարային հավաքների։ Այստեղ տղաները ոչ միայն ֆիզիկապես էին կոփվում, այլ նաև բարոյահոգեբանորեն եւ գաղափարապես։ Ես ուսումնական զորամասում եմ 5 ամիս ծառայել, այդ 5 ամսվա ընթացքում ավելի շատ կրթվեցի որպես զինվոր։ Ու դա ինձ հետագայում օգնեց որպես սերժանտ ճոկի ժամանակատար ավելի կայանալ։ Սկսում ես ավելի հայրեն ասել լինել։ Մանավանդ պատերազմից հետո սկսում ես ավելի ամեն մի կտոր հողը սիրել։ Հետո բանակում ավելի շատ սկսեցի հայոց պատմությանը ուշադրություն դարձնել, ախտորոշակատամարտերին։ Ընդամենը 3 ամիս էր մնացել զորացրվելուն, երբ սկսվեց ապրիլյան քարորիա պատերազմը, եւ Արթուրն իր զինագից ընկերների հետ հրետանային զորամասի կազմով ներգրավեց 9-րդ պաշտպանական շրջանի մարտերին։ Քարորիա պատերազմի ընթացքում հասկացանք պատերազմը իսկապես ինչ է ելի, որ պատերազմը մեր իմացած ավտոմատներով կռիվը չի, այլ հրետանային կռիվն է, պատերազմի աստվածը հրետանին է։ Մենք դա միայն կարդում էինք ցուցանակների վրա, բայց արդեն հասկացանք, որ իրոք հրետանին ուսումնասիրելը, սովորելը շատ ճիշտ էր, ու այդ գիտելիքները, որ ստացել էինք, շատ պետք է եկավ պատերազմի ընթացքում թշնամիների օբյեկտները խոցելու համար։ Ծառայությունից հետո Արթուրը վերադարձավ ուսումը շարունակելու։ Վերջին կուրսի ուսանող էր, երբ իմացավ, որ հայրենիքը դարձյալ վտանգի մեջ է։ Սկսվել էր 44-օրյա պատերազմը։ Սանգարից 5-րդ չես, որ այդ ժամանակ հարցիվ 30 արատման պարտների ճոգատում էր, ու ասեցի ինչ նորություն, ասավ 2 ժամից դուրս ենք գալիս, մեզ հետ ես թե չէ, ասի հա, հիշում ասավ դոկտրի անունն է գրեք, ու իրանց հետ իրան ճոկատի կազմում մեկնեցին հենց առաջի օրը։ Արթուրը ռազմաճակատ էր եկել որպես կամավորական, նաև մարտնչում էր թշնամու դեմ և առաջին բուժօգնություն ցուցաբերում վիրավոր զինվորներին, դուրս բերում նրանց առավել անվտանգ վայրեր։ Բացի այն, որ մարտական հերթապահություն էի տանում, փորձում էի բոլոր վիրավորներին օգնություն ցույց տալ հնարավորությանս չափով։ Երիտասարդ բժիշկը մեծ հպարտությամբ եւ հուզմունքով է հիշում, թե ինչպես էր խրամատում կանգնած 18 տարեկան զինվորը, աննահանջ ու արիաբար կռվում թշնամու դեմ։ Մենք մեզնից ավելի դուխով են, ավելի պատրաստված, չէին վախենում։ Ձևի համար մեկ զինվոր չկար, որ վախենար, որ հակառակը ավելի ոգևորված, ու երբ որ նույնիսկ իրանց ընկերները զոհվում էին, իրանք ոչ թե փախտում էին, ավելի շատ էին վրեժով լցվում։ Այդ էր սարմանալի էր ավելի ոգևորող էր։ Իրար հետ 27-ին մենք մեկնեցինք դեպի Ղարաբաղ։ Տիկին Հայկուհին, որն արցախյան 3 պատերազմների մասնակից է, Արթուրի հետ ծանոթացել է պատերազմի հենց առաջին օրը, ասում է պարզապես հիացած էր երիտասարդ տղայի խիզախությամբ եւ նվիրումով։ Ղարաբաղում ինքը իրեն դրսևորեց այնպես մի մարդ, կարծես թե ինքը ուներ բավականին երկար ուղի անցած պատերազմի իրավիճակներում, ամեն ինչը արագ ձևով ու շատ բարեխիղճ ցավով, ամեն մեկի հետ ցավ էր ապրում, բայց իրան չէր կորցնում ինքը։ Այդքան երիտասարդ տարիքում ինքը իր մոտ խառնաշփոթ չէր առաջանում, կարողանում էր ճիշտ կողմնորոշվել, խուճապի չէր մատնվում։ Պատերազմի վետերան Կամո Մահտեսյանն էլ Արթուրին հանդիպեց Մարտակերտում ռազմական գործողությունների ամենաթեժ օրերին։ Ուղղակի շնորհակալ եմ Աստծուց, որ տենց իր ծնողներից, որ տենց հայազգին լավ տվելա մարդ։ Շնորհակալ եմ նրա համար, որ մարդը չեր եկել առանց որևէ ինչ-որ շահը զգալու կամ ինչ-որ պարգևի հետևից, այլ ինքը հավատարիմ մնալով Հիպոկրատի երթմանը կատարում էր իր աշխատանքը։ Մենք ունենք զինված ուժերում շատ լավ բժիշկներ, որոնց մենք մանկանում դրեցինք պատերազմի հրեշտակներ, որովհետև Արթուրի պես տղեկը հայտնվում էին այդ առաջնագծի ամենաթեժ տեղ ու արկերի տակից հանում էին այդ թե վիրավորին, թե զոհվածին։
Մահվան աչքերին նայած երիտասարդը դեռ շարունակում է թերթել ճակատագրական օրերի պատմության էջերը։ Ասում է, բավականին երկար ժամանակ պահանջվեց, որպեսզի վերադառնա բնականոն կյանք, սակայն պատերազմի դաժան պահերը ընկերոջ կորուստը հիմնովին փոխեցին երկրորդական թվացող արժեքների հանդեպ վերաբերմունքը։ Աշխարհայաց փոխվեց, կյանքի հանդեպ վերաբերմունքս փոխվեց, ժամանակի նկատմամբ վերաբերմունքս փոխվեց լրիվ։ Ես լրիվ ուրիշ մարդ էի դարձել, լրիվ այլ մարդ։ Սկսեցի ամեն ինչ գնահատել, ամեն մարդուկ։ Ուղղակի Աստծուն շնորհակալ եմ, որ ես կամ իմ բախտը բերեց ուղղակի։ Արթուրն այժմ պրակտիկա է անցնում բժշկական կենտրոնում, առաջիկայում շտապողության ծառայությունում աշխատանքի անցնելու նպատակով, ավելի շատ ժամանակ է տրավմադրում վիրաբուժությանը։ Նպատակ ունեմ, երբ որ ես էլ կայանամ իմ գործում, ես էլ կարողանամ հովանավորել մեկ այլ ուսանողների իրենց նպատակին հասնելու համար։ Իմ հիմնական նպատակը լավ բժիշկ դառնամ, մարդկանց օգնեմ ու նաև այլ ուսանողների օգնեմ իրենց երազանքին հասնելու համար։ Երազանքների մասին խոսելիս էլ Արթուրն անկեղծանում է, իր մեծագույն բաղձանքը հաղթական և հզոր հայրենիք ունենալն է, իսկ դրա համար ընդամենը պետք է սիրել հայրենի հողն ու ոչինչ չխնայել հարազատ երկրի բարգավաճման համար։ Անկապարտեզից սկսած պետք է հայրենասեր դասցիակ են, որպեսզի ոչ մեկ չկասկածի մեր հաղթանակների վրա։ Ուժն է ծնում իրավունք, իսկ ուժի համար կրթություն է պետք։ Զարուհի Ռշտունի, Մնացական Եփրիկյան, Զինուշ։